Պարոն Աշոտյան, ինչ սպասումներ ունեք այս հանրահավաքում։ Ես այսօր առիթ եմ ունեցել սուլիսի ժամանակ սպասումներս ձևակերպել, նորից ողջունում եմ իմ բոլոր հայրենակիցներին, ովքեր էկրանից այն կողմ են, բայց կարող են լինել հիմա էկրանից այս կողմ, խնդրում եմ ձեզ, եկեք միասին ձևակերպենք մեր ազգային պահանջը, մեր ազգային օրակարգը, եկեք սկիզբ դնենք Արցախի եւ Հայաստանի իրական հրկության շարժման, որովհետեւ այսօր մենք ունենք ահագնացած իրավիճակ Արցախի շուրջ, բայց միայն Արցախը չէ, որ կորուստի վտանգի առջև է, նաև Հայաստանը։ Եվ այս տեսակետից այսօրվա հավաքը պետք է լինի մի մեծ նոր ազգային շարժման սկիզբ։ Հիշում եք 88-ին այստեղ Արցախյան շարժում էր, այն ժամանակ Հայաստան ունեինք, Արցախն էինք ուզում, հիմա Արցախ չունենք, Հայաստան էլ չունենք, որովհետև մեր գլխին նստած իշխանությունը մեզ զրկում է եւ Հայաստանից եւ Արցախից։ Կարծում եմ այսօր այս հրապարակում պետք է հայաստանյան շարժում լինի համապարփակ Արցախը ներառյալ։ Կարծում եք մարդաշատ կլինի, հա՞։ Գիտեք, ես այսօր էլ ասացի, որ ես չեմ չափելու մկանի հաստության մարդու ուժը։ Ես չեմ չափելու 8000-ենք 10-15։ Իհարկե ինչքան շատ ենքան լավ, բայց առաջինը սա մեկնարկն է, սա պետք է լինի մեկնարկ, այս մարդիկ մերանն են այն շարժման, այն ազգային զարթոնքի, այն արժանապատվության զարթոնքի, որ պետք է ունենան։ Եվ երկրորդը, մկանը ոչինչ չէ, բացի կուլտուրիստի ֆոտոյի մաս, եթե այն չի գործածվում։ Եվ այսօր ձևավորելով ազգային օրակարգ, այս հավաքի մասնակիցները, ժողովուրդը պետք է պատրաստ լինի ոչ միայն մկան ցույց տալ, այլ նաև հարկ եղած դեպքում քաղաքական իմաստով այդ մկանը գործի դնել։ Եվ չչարաշահելով ձեր ժամանակը, զուտ այս հավաքից հետո հետագա քայլերը ինչպես են։ Ես նորից ասեմ, որ սա մեկնարկը պետք է դիտել, միտինգները լավ բան են, լավ գործիք են, բայց վստահ եմ, ես սա վստահ եմ, ոչ վերջին միտինգը չէ հաստատ, բայց միտինգների արանքում անհրաժեշտ է պարզապես, որ այս օրակարգը, ազգային օրակարգը, որ այսօր հնչեցվելու է այս ամբիոնից, այս բեմից, կիսող մարդիկ այն ծաղկազարդի մոմի լույսի պես այդ օրակարգը տանեն իրենց տներ, իրենց կոլեկտիվներ, իրենց բնակության վայրեր, որպեսզի մենք կարողանանք իրականում ազգային պետության լույսը, արժանապատվության լույսը նորից վառել այն թունելի հետևում, որ այսօր մռայլ հետևում եւ անելանելի։ Բայց ես վստահ եմ, որ ճիշտ շրջադարձի դեպքում անմիջապես այդ թունելի վերջում լույսը լինելու, եւ այդ լույսը վառելու են այսօր եւ իրենց տներ, իրենց կոլեկտիվներ, իրենց ընտանիքներ տանելու են այստեղ հավաքված մարդիկ։ Հուսով եմ մենք կշատանանք։